Ատ լուրջ աշխատանք պետք է կատարվի Չինաստանի հետ։ Կարևորը նաև որ չինացիները խմբակային այցելություններ են կազմակերպում եւ միլիոնների է հասնում նրանց այցելուները աշխարհ տարբեր երկրներ։ Եվ սա պետք է արվի, մենք պետք է իմանանք որ երկրի հետ։ Մենք ունենք մի հսկայական դոնոր երկիր, որը մեր հարևանն է, այդ Պարսկաստանն է, բայց ոչ թե ինքնուրույն ով ասես գա գնա, այլ կազմակերպված պետք է լինի, որ նախապես այդ հանգստի նոր էքսկուրսիաների համար տուր փաթեթները վճարված լինեն, տուր ֆիրմա է կազմակերպված։ Այդ դեպքում մենք հնարավորություն կունենանք հաշվարկել, որքան գումար է պետությունը ստացել։ Ես կուզեի, որ դուք հստակ, ինչի համար եմ ես ասում, որ զբոսաշրջություն չէ, տուրիզմը դա բիզնես է, ցանկացած բիզնես հետապնդում է ֆինանսներ։ Մենք պետք է մեր հաշվարկը գնահատականը տանք երկու կոմպոնենտով։ Մեկը, որքան տարվա ընթացքում երկիրը գումար է վաստակել, ավելացել է տուրիզմի արդյունքում բյուջե, երկրորդը, որքան աշխատատեղեր է ստեղծվել։ Աշխատատեղերի հետ կապված մենք ոչ թե ընդհանուր երկիրն պետք է ասենք, որտեղ կան մարզեր, որտեղ հագեցված են տուրիստական օբյեկտներով, ուշարձաններով, հնագիտական եւ մյուս, այդտեղ եւ բնական, եւ պետք է մենք հաշվարկենք այդտեղ քանի աշխատատեղ է ստացվել, այնտեղ քանի աշխատ, սա է պետք։